Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Պառաթիվի տաղավարում այսօր հյուրընկալել եմ Պոլիտէկոնոմիա գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն Հայաստան դաշինքի անդամ Անդրանիկ Թևանյանին։ Բարև ձեզ, պարոն Թևանյան, շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Թևանյան, նախորդին 15 ռազմագերի վերադարձավ Հայաստան, փոխարենը հայկական կողմը Ադրբեջանին զիջեց Աղդամի տարածաշրջանի ականազերծման քարտեզները։ Նիկոլ Փաշինյանը այս ամեն ինչը մարդասիրական քայլ էր որակել։ Տեսեք, արդյոք այս ամեն ինչը քարոզչության տրամաբանության մեջ չի մտնում, այսինքն Փաշինյանը չի փորձում այսպիսով իր համար նաև քարոզչական որևէ պլատֆորմ ստեղծել եւ նաև հնարավոր չէր արդյոք այս գերիները մի փոքր ավելի շուտ բերել, այս նախընտրական շրջանում չբերել կամ բերելուց, եթե հիմա են բերում, մի քիչ շատ գերի կոնե բերեին։ Նախ դրական է բնականաբար, որ մեր գերիները վերադարձել են անկախ նրանց քանակից, բայց սրա հետ կապված մի շարք հարցեր կան։ Առաջինը, ինչու բոլորի հետ չեն փոխանակվել։ Երկրորդը, ինչ երաշխիք, որ Ադրբեջանը, որը արդեն երկար ժամանակ է Հայաստանի սուվերեն տարածքում է գտնվում, չի փորձի նոր գերիներ վերցնել եւ հետո դրա դիմաց ինչ-որ բաներ ստանալ, օրինակ մեր պաշտպանության նախարարության որոշ գաղտնի փաստաթղթեր։ Հաջորդ հարցը, ինչու սա չէր արվում ավելի վաղ։ Սրա հետ կապված մեկ այլ հարց, ես հիմա հետևում եմ թուրքական եւ ադրբեջանական մամուլի հրապարակումներին եւ այնտեղ իրենք գրում են, որ նման միջնորդական առաջարկ ներկայացրել էր նաեւ Ռուսաստանի Դաշնությունը ամիսներ առաջ, առաջարկելով փոխանակել ականապատված քարտեզները բոլոր գերիների հետ, բայց Փաշինյանը ըստ ադրբեջանական եւ թուրքական մամուլի մերժել էր ռուսական այդ առաջարկը եւ ահա մենք հիմա տեսնում ենք, որ ընդունվել է Վաշինգտոնի եւ Բրյուսելի առաջարկը, այն էլ 15 գերու դիմաց Վրաստանի միջոցով։ Նու Վրաստանի անունն էլ հա շոշափվում է, որը իդեպ պատերազմի օրերին փակել էր մեր ճանապարհները ռազմամթերք ստանալու համար, բայց ամեն դեպքում այստեղ աշխարհաքաղաքական բաղադրիչ է ի հայտ գալիս եւ ճիշտ կլինի, որ Հայաստանի կառավարությունը եւ մասնավորապես վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը արձագանքի եւ բացատրություն տա թուրքական եւ ադրբեջանական մամուլում հրապարակվող այս նյութերին, այս պաշտոնական կամ կիսապաշտոնական տեղեկություններին, ըստ որի ամիսներ առաջ ինքը կարող էր դա անել, բայց չի արել, քանի որ Մոսկվայի առաջարկն է եղել։ Հիմա անում է ավելի վատ պայմաններով, բայց անում է, քանի որ արևմտյան առաջարկներն են եղել։ Այստեղ պարզաբանումների կարիք կա։ Եթե ստում են ադրբեջանցիները, դա պետք է հերքել, եթե չեն ստում, պետք է բացատրություն տալ։ Եվ ամենատհաճն ու կեղտոտը, որ մենք տեսնում ենք այս պատմության մեջ, դա գերիներին նախընտրական մանրադրամի վերածելու այն քաղաքականությունն է, որը այս իշխանությունը իրականացնում է, եւ սա ցավալի իրողություն է, իհարկե, բայց ես կուզենայի ասել, որ եթե մենք հունիսի 20-ից հետո հանդուրժենք այս իշխանությանը, ապա նման թեմաների անընդհատ ականատես ենք լինելու։ Նոր գերիներ են լինելու, նոր կորցրած տարածքներ են ունենալու, քաղաքական ու տնտեսական ճգնաժամը, անվտանգային ճգնաժամը չի կարգավորվելու, չեն լուծվելու մեր ներքին հարցերը, չի լուծվելու Հայաստանի պաշտպանության հարցը եւ մենք նոր турբուլենտության ավելի լուրջ ցնցումների դաշտ ենք տեղափոխվելու։ Խոսեցիք նրանից, որ թշնամին մեր սուվերեն տարածքում է, էլի գերիներ է վերցնում, ըստ էության իրենց գումը ինչպես տանը, Փաշինյանն էլ սրան զուգահեռ խոսում է ինչ-որ նոր փաստաթղթերից, նոր անկլավներ հանձնելուց, այս գործընթացը Փաշինյանը բնականաբար չի կանխի, բայց ինչպես հնարավոր է կանխել առհասարակ այս ամենը, հետ ուղարկել թշնամուն այդ անկլավների մասին հարցերը փակել, որտեղ ըստ էության նաև մեր քաղաքացիները մոռացել են, մեկ ամսից ավելի է թշնամին մեր երկրում է, բայց այդ խոսակցությունները մի քիչ քարոզարշավի այս ֆոնի նետին պլան են մղվել, մոռացել են ըստ էության, որ թշնամին էստեղ է։ Այս իշխանության օրոք մենք այնքան բացասական տեղեկություններ ենք ստացել, այնքան սուտ ենք ստացել, այնքան հարվածներ ենք ստացել, այնքան ենք շոկերի ենթարկվել, որ մեր հասարակությունը ինչ-որ առումով նաև փակվել է ինքն իր մեջ ու սկսում է չարձագանքել արդեն բացասական տեղեկություններին, ինքը իր պատյանի մեջ փակվել է, իր մտքում միգուցե նաև հրաժեշտ է տվել Հայաստանի Հանրապետությանը, իր համար որոշել է, որ սա այլևս լեգիտիմ չի այս պետությունը եւ այլևս չի արձագանքում հանրային քաղաքական որևէ process-ի։ Սա ընդհանուր իմ գնահատականն է
այն տպավորությամբ, որ տեսնում եմ որոշ շրջանակների մոտ մարդկանց նախընտրական այս փուլում նաև հանդիպումների ժամանակ ես տեսնում եմ, որ մարդիկ ոչ թե համակրում կամ հակակրանք են ցույց տալիս այս կամ այն ուժին, այլ ուղղակի իրենք անտարբեր են, որովհետև ցավեր չեն զգում այլևս, այնքան ցավ են տեսել, որ ցավ չեն զգում։ Հիմա ձեր ասած խնդրի լուծման համար, որովհետև մենք նորանոր խնդիրներ չտեսնենք, առաջին եւ կարևորագույն անհրաժեշտ նվազագույն պայմանը իշխանափոխությունն է։ Հայաստանը չի կարող ներկայացված լինել պարտության դեմքով։ Հայաստանը չի կարող ներկայացնել կապիտուլյացիայի խորհրդանիշը։ Հայաստանը չի կարող ունենալ ներքին եւ արտաքին կայուն միջավայր եւ կանխատեսելի քաղաքականություն, եթե մնում է այս իշխանությունը։ Սա ակնհայտ է, սա տիեզերական մասշտաբի խայտառակություն կլինի եւ ամենակարևորը եւ մեր դաշնակիցները, եւ մեր բարեկամները, եւ մեր թշնամիները, որևէ մեկը մեզ այլևս բանի տեղ չի դնելու, եթե մենք հունիսի 20-ից հետո հանդուրժեցինք այս իշխանությանը։ Այսինքն, եթե այս իշխանությունը վերարտադրվեց, Հայաստանի խնդիրները խորանալու են։ Դա է պատճառը, որ մենք հույս ունենք, որ Հայաստանը եւ Հայաստանի գիտակից քաղաքացին կկարողանան դուրս գալ այս վիճակից իրենց ընտրությամբ։ Իսկ եթե փորձ արվեն կեղծիքներ եւ այլն, ապա դա էլ ավելի լուրջ ցնցումային միջավայր կապահովի, ես հուսով եմ, որ նման քայլերի չեն գնաս։ Բայց Փաշինյանը կարող է գնալ, հա, ըստ էության կարող է ամեն միջոցով պահելի իշխանությունը։ Կփորձի համենայն դեպս ես տեսնում եմ, որ նոր քաղաքացիական բախումներ հրահարելու քարոզություն է վարվում։ Ըստ էության նոր մարտի 1 է նախապատրաստվում իշխանությունների կողմից եւ սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ 2008 թվականի մարտի 1-ին ով էր մեղավոր, իրականում ով էր կազմակերպիչը։ Երբ որ խոսք է գնում, ուրեմն խոսվում է ավելի ճիշտ դասակարգային պայքարի մասին, դա ներազգային թշնամանքի եւ ատելության մթնոլորտի խորացման քաղաքականություն է։ Երբ որ բախումներ են քարոզում, ընդհանրապես աշխարհի բոլոր երկրների բոլոր ղեկավարները, հատկապես ընտրությունների փուլում, շահագրգռված են լինում հանդարտ միջավայր ձևավորել, կայունություն եւ այլն, նույնիսկ արհեստականորեն են ձգտում հանդարտության, հասարակությանը ուզում են ավելի կրքերը մարել եւ այլն։ Մեզ մոտ աննախադեպ իրավիճակի իշխանությունը ինքը դառնում է անկայունության, ցնցումների եւ բախումների աղբյուր։ Այս պարագայում մենք կարելի ասել, որ Հայաստանում իշխանություն չունենք։ Հայաստանում հիմա կա ուղղակի մեկը, ով զավթել է պետական իշխանական կառույցները, կաբինետները, որոշակի առումով պայմանավորվածության է եկել ուժային որոշակի շրջանակների հետ, եւ այդ խունտան հիմա փորձում է պահել իշխանությունը։ Հիմա նախընտրական շրջան է եւ տարբեր ուժեր տարբեր ծրագրեր են ներկայացնում, տարբեր խոստումներ են տալիս։ Ձեր ուժը ըստ էության միակն էր, որ Շուշիի եւ Հադրութի հնարավոր վերադարձը չբացառեց, Ռոբերտ Քոչյանը նշեց, որ բանակցային ճանապարհով դա հնարավոր է։ Զուգահեռաբար Ադրբեջանն է այստեղից տարածքներ ուզում, այսինքն մեր թշնամու ախորժակը եւս շատ մեծ է։ Որքանով է ռիսկային այս շրջանում, եթե իհարկե ռիսկային է Շուշիի եւ Հադրութի հնարավոր վերադարձից խոսելը, որովհետեւ դա ըստ էության շատ զգայուն թեմա է հայ հասարակության համար։ Խոսքը այն մասին չէ, որ պետք է պատերազմական գործողություններ սկսել հիմա։ Լինենք անկեղծ, մենք հիմա ըստ էության բանակ չունենք։ Այսինքն կա ինչ-որ կառույց, բայց որը նախ չունի համապատասխան ղեկավարում, որովհետև Հայաստանի ամենաանտաղանդ եւ անարժան գեներալներն են նշանակվել մեր բանակի հրամանատարական կազմի գագաթին, այսինքն գլխավոր շտաբ եւ պաշտպանության նախարարություն, այս երկու կառույցները գլխավորում են պատահական մարդիկ զինվորականության հետ կապ ունեցող այնքանով որքանով։ Սա պետք է փոխվի, մենք պետք է բանակը վերակառուցենք։ Պետք է դիվանագիտական ճանապարհով փորձենք վերականգնել ՀԱԿ Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունները։ Պետք է իրականացնենք մեր սահմանների պատշաճ պաշտպանություն եւ պետք է բանակցային սեղանի վրա դնենք այն խնդիրները, որոնք քննարկման առարկա պետք է դառնան։ Ըստ էության ՀԱԿ Մինսկի խումբը տապալված է, հիմա չի գործում փաստացի։ Մենք պետք է վերականգնենք այդ համակարգը եւ խոսքը հենց այդ մասին է, որ բանակցային գործընթացի միջոցով պետք է դա անել, իսկ Ադրբեջանի ախորժակը կզսպվի, երբ որ ինքը հասկանա, որ այն լեկտիությունը, որ ինքը ցույց է տալիս, դա կարող է պատասխան հարվածի բերել եւ դա կկանխի պատերազմը իրականում։ Այս իշխանությունը բերեց մեր երկրի գլխին պատերազմ եւ պարտություն, բայց հիմա փորձում է ներկայանալ որպես խաղաղության աղավնի։ Իրականում դա նոր պատերազմի քարոզչություն է եւ քաղաքականություն է։
Այսինքն գործող իշխանության այս ժամանակավորների մնալու պարագայում պատերազմի հավանականությունը կտրուկ մեծանալու է։ Իսկ եթե պատերազմ չլինի, դա նշանակում է, որ մենք Երևանը հանձնելու ենք, որովհետև այն հայեցակարգը եւ այն կարգախոսը, որը սրանք ворթեգրել են, որ դե մենք հո չենք կրակելու, որ պատերազմ չլինի։ Մենք այսինչ լճի համար չենք պայքարելու, այնինչ սարի համար չենք պայքարելու, այնինչ ճանապարհի համար չենք պայքարելու, որ խաղաղություն լինի, այդ տրամաբանությամբ կարող են մինչև Երևանյան լիճ հասնել։ Եթե մենք հաստատ չենք ուզում, որ ոչ մի բան չլինի, կարող ենք հասնել Երևան, այսինքն նահանջել, հետո այդ ամեն ինչը զիջել, ասել, տեսեք, պատերազմ չեղավ։ Իրականում դա նոր ցեղասպանության քաղաքականություն է։ Իսկ պատերազմ չի լինում այն դեպքում, երբ որ դու քեզանից ինչ-որ բան ես ներկայացնում, եւ միջազգային պարտներների համար, եւ քո երկրի ներսում։ Սրա մասին է խոսքը, իսկ Շուշի եւ Հադրութի թեման, այո, պետք է բանակցային սեղանի վրա դրվի, պետք է լղի նախկին տարածքի հետ կապված հարցերը քննարկվեն։ Նախկինում ադրբեջանցիները ասում էին, որ իրենց հողերը մենք իբր օկուպացրել ենք, եւ իրանք այդ խնդիրները դնում էին շրջանների վերադարձի, բանակցություններ էին գնում, մենք մեր շրջանների խնդիրը պետք է տնենք բանակցային սեղանի վրա, դարձնենք քննարկման առարկա, չհրաժարվենք այդ ամեն ինչից։ Իսկ այս իշխանությունը ինչ է արել։ Ինքը հրաժարվել է անգամ պատերազմից հետո գոնե մեկ անգամ այցելել Արցախ։ Գիտեք ինչի, որովհետև Ալիևը թույլ չի տալիս։ Ալիևը ասում է, ես կպատժեմ, եթե հանգարց նման քայլերի գնացիք։ Սրանք էլ ասում են, դե լավ, քանի որ մենք այսպես խաղաղության աղավնի ենք ու ուզում ենք բարեկամություն առնել ու էժան լոլիկ գնել, մենք կլսենք Ալիևին, ինչ կասի, այն էլ կանենք։ Այս իշխանությունը թույլ է տվել, որպեսզի կոշիկները իր վրա սրբի մեր թշնամին, սա Հայաստանի նվաստացման իշխանություն է։ Դուք փոքր-ինչ առաջ խոսեցիք ներքին բախումների հավանականության մասին, այս հարցի պատասխանել նշեցիք թշնամու այդ պատերազմի հավանական պատերազմի մասին, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, եթե այս իշխանությունները մնան, հնարավոր են թե ներքին բախումներ, թե արտաքին պատերազմ։ Այս իշխանությունները իրենք են բերել պատերազմ Հայաստան, իրենք են մեղավորը այս պարտության եւ իրենք են լինելու նոր պատերազմի պատճառ, բայց այդ նոր պատերազմը վախենամ նույնիսկ չլինի էլ այն առումով, որ մենք բանակել չունենք որ դիմադրի։ Սա ամեն ինչը կհանձնի։ Նոր պատերազմ չի լինի, եթե Հայաստանում լինի ողնաշար ունեցող իշխանություն, Հայաստանի շահերը ատամներով պահող իշխանություն եւ Հայաստանի շահերը ներքին համերաշխության միջոցով պաշտպանող իշխանություն։ Մենք պառակտված հասարակությունը ոնց կարող է հաղթել պատերազմը։ Օրինակ նույն 20 թվականի պատերազմը մենք ինչպես կարող էինք հաղթել, եթե ամբողջ հասարակությանը, ամբողջ ուժային կառույցներին, հայաստանցի, ղարաբաղցի եւ այլ բոլոր ուղղություններով պառակտում էր գնացել։ Բոլոր իշխանության ներսից, իշխանության դրսից ամեն ինչը պառակտվել էր միտումնավոր քաղաքականության պատճառով։ Այդ պարագայում ոչ մի պետություն չի կարող հաղթել։ Այ իշխանության տարածած ատելության մասին խոսեցիք, բայց որոշ շրջանակներ նաև խոսում են, որ Հայաստան դաշինքը եւս ատելություն է տարածում, մասնավորապես մեջբերում են դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի այն հայտարարությունը, որ ասաց ՔՊԻ կամ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը միջև քոքը մաշացնելու ենք։ Շատ շրջանակներ դա որպես ատելության դրսևորում են նկարագրում։ Այս ատելության հիմքը ակունքները որտեղից են գալիս։ Ես համաձայն չեմ, որ Հայաստան դաշինքը ատելություն է քարոզում, որովհետև իրականում շատ լուրջ կոնտրաստ կա Հայաստան դաշինքի քարոզած քարոզչության ոճի եւ սրանց քարոզչության ոճի միջև։ Ուրեմն Հայաստան դաշինքը հանդես է գալիս կարգախոսներով, որ մենք պետք է համախմբենք հանրությանը, գալիս ենք աշխատելու, գալիս ենք կառուցելու, գալիս ենք վերացնելու այդ ատելության մթնոլորտը, իսկ մենք Նիկոլ Փաշինյանի կատարմամբ տեսնում ենք ճիշտ հակառակ process-ը։ Ինքը ասում է գալիս են որպեսզի քանդեմ, չգիտեմ մուրճով կամ կացինով կամ չգիտեմ ինչով վերացնեմ ամեն ինչ։ Իհարկե շատ խղճուկ կերպար է Նիկոլ Փաշինյանը, որպեսզի նրան գրականության որևէ կերպարի հետ համատեն, բայց որոշակի առումով զուտ այդ պատրանքների առումով, որ ինքը կարող է ինչ-որ բան փոխել, ինքը Ռասկոլնիկովին է հիշեցնում Դաստոևսկու կերպարներից, բայց գոնե Ռասկոլնիկովի մոտ ազնվության էլեմենտ կար, ինքը անկեղծ հավատում էր այդ գաղափարին, որ սպանելով պարավին կարող է փրկել աշխարհը, փրկել մարդկությանը, այսինքն Դաստոևսկին բարձրացնում էր այդ հարցադրումը, արդյոք կարելի է սպանության միջոցով
մեկին սպանելով փրկել հարյուրավորների եւ վերջում եկան այն եզրակացության, որ չէ, սպանությունը ամեն դեպքում վատ բան է եւ այդ ատելության մթնոլորտի արդյունք Ռասկոլնիկովը ըստ էության չփրկեց աշխարհը, այլ ընդհանրապես պատճառ դարձավ, որ իր մայրն է մահանա հետո չդիմանալով այդ որդու վիճակին, բացի պարավից ուրիշ մարդ նաև սպանեց Ռասկոլնիկովը, պարզվեց հետո նաև չծնված երեխայի մահվան պատճառ էր դառնում։ Այսինքն պատոհաս էր ինքը, բայց ինքը մոլորյալն էր, ինքը այդ հասարակության մոլորյալն էր, որը ծնվել էր հասարակության հատակից, որը միգուցե մեկ այլ հերոսի շարունակությունն էր ռուսական գրականության, բայց մեր դեպքում մենք ունենք շատ ավելի ճղճիմ կերպար, որը այդպիսի խնդիր չունի էլ, որ փրկի մարդկությանը, ինքը կեղծում է նույնիսկ դա, ինքը կեղծում է այն սպասումները մարդկանց, որոնք հիվանդագին են անգամ, այսինքն ինքը ինչ է ասում, ինքը ասում է ես դուք վատ եք ապրում մարդիկ եւ ես լավ մարդկանցից, կայացած մարդկանցից, ու պայմանական ասած հարուստներից կխլեմ եւ ձեզ կբաժանեմ, դա հերթական բլեֆն է, որով 100 տարի առաջ անցան բոլշևիկները ու մարդիկ տեսան, որ դրա արդյունքում բան չի փոխվում իրենց կյանքում, ընդհակառակ պետք է արարել, ոչ թե թշնամանալ։ Հիմա ինքը նույնիսկ այդ մարդկության փրկության խնդիրը չունի իր մեջ, ինքը տեղել է կեղծում, ինքը իր կաշվի համար է մասնակցում այս ընտրություններին եւ պատանդի կարգավիճակում է ողել Հայաստանը։ Ինքը Հայաստանի քաղաքացիներին թողել է գերության մեջ եւ նմանապես գերության մեջ է թողել նաեւ Հայաստանը, որովհետեւ Հայաստանը դարձել է այս քաղաքականության գերին, պատանդը։ Հիմա այս առումով մենք պետք է Հայաստանը ազատենք այդ պատանդի կարգավիճակից, որպեսզի կարողանանք եւ մեր գերիներին վերադարձնել, եւ մեր երկիրը անվտանգ դարձնել եւ խուսափել պատերազմից, հաստատել արժանապատիվ եւ արդարացի խաղաղություն։ Իրականում Հայաստան դաշինքը Հայաստանը պատանդի կարգավիճակից ազատելու ֆունկցիա է դրել, բացարձակապես սրա մեջ չի մտնում հանրությանը պառակտելը։ Ինչ վերաբերում է վարկանիշ մաշելուն եւ այլն, դա բնական մրցակցություն է, մենք ներկայացնելու ենք, ասենք, հակառակորդ կողմի թույլ կողմերը չնայած ներկայացնելն էլ ամոթ է, այսինքն մենք սրանից ավել էլ ինչ պետք է ներկայացնենք, որ ասենք այս արդյունքները, որ մենք ունենք այս 3 տարվա ընթացքում, դրանից ավել ինչ պիտի լինի, ասենք ձայնագրություն է հրապարակվում, ասենք Էջմիածնի քաղաքապետի եւ Նիկոլական Պաշտոնյայի միջև, ինձ համար որևէ սենսացիոն բան չկա այդտեղ։ Ես իմ համար ուղղակի բացահայտում եմ, որ իշխանության ներսում փաստորեն կան մարդիկ, որոնք այս ամեն ինչը գիտակցում են, բայց վախենում են արտահայտվել։ Հիմա ինչ որ ձևերով արտահայտվում են, կարող է իրենք էլ նետում են դա համացանց, որ ցույց տան, որ ժողովուրդ տեսեք, մենք adekvat ենք, մենք մեղավոր չենք, բայց վաղ մյուս օրը ապահովագրվում են, բայց դա ինձ հետաքրքիր չի։ Իրենք այնպեսի բան չեն ասում, որ մենք ցնցվենք։ Մենք արդեն ցնցված ենք Ղարաբաղի պետականության կորստից։ Մենք ցնցված ենք մեր զոհերի քանակից, մեր վիրավորներից։ Դրանից ավել ինչ պետք է լինի, որ մենք ցնցվենք։ Դրանից ավել արդեն պետականության կորուստն է Հայաստանի Հանրապետությունում եւ նոր ցեղասպանությունը, ինչին ուղիղ գծով տանում է այս իշխանությունը։ Դրա համար ենք մենք ուզում փոխել։ Ոչ թե որ այս կամ այն մարդը գա պաշտոնի։ Բացարձակապես հետաքրքիր չի, ես որպես ոչ կուսակցական եմ մասնակցում այս քաղաքական process-ներին եւ ներգրավել եմ դաշինքի համամասնական ցուցակում որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը տագնապներ ունի, մտահոգություններ ունի, որպես մասնագետ տեսնում է խնդիրները եւ տեսնում է, որ սա կարող է շատ վատ ավարտ ունենալ, եթե չփոխվի։ Սա է մեր մոտիվացիան եւ դրանից ավել մոտիվացիա կարծում եմ որևէ քաղաքացի չպետք է ունենա։ Այս քարոզչական ընթացքին զուգահեռ նաև մամուլում ինչ որ նյութեր են հրապարակվում պարբերաբար, որ Հայաստան դաշինքի քաղաքական առաջնորդները որոշակի տարաձայնություններ ունեն ինչ-ինչ հարցերի շուրջ։ Այ իրականում ինչպիսին է մթնոլորտը դաշինքում։ Բամբասանքները անցնենք առաջ, չկա տես։ Այս ընտրություններից էլի խոսենք, դուք խոսեցիք, որ փոշիանում են էլի ձայներ, տեսեք, աննախադեպ է այս ընտրությունը, որ ավելի շատ քաղաքական ուժեր են մասնակցում, գրեթե բոլոր ուժերը հա մոտավորապես այսպես են ձևակերպում իրենց մոտիվացիան մասնակցության, որ երկիրը օրհասական վիճակում է եւ պետք է փրկել։ Բայց շատ հարցումներ ցույց են տալիս, որ խորհրդարան անցնելու է 4-5 քաղաքական ուժ, լավագույն դեպքում 5, այսինքն ըստ էության 20 եւ ավելի քաղաքական ուժ ուղղակի ձայն է փոշիացնելու։ Դրանցից շատերն անգամ 1% հնարավոր է չհաղթահարեն։ Ըստ էության ում ձայներն են փոշիացնելու պլյուս-մինուս 20 քաղաքական ուժերը եւ Հայաստան դաշինքի շանսերը դուք որքան եք գնահատում։
Դուք ճիշտ եք նկատում, որ շատերը փոշիացնում են ձայները, բայց համեմատորեն այդ ձայները հետագայում անցնելու են նրանց, ովքեր կլինեն խորհրդարանում։ Այն ուժերը, որոնք մեծ հավանականություն ունեն անցնելու, ես այսպես եկեք տարանջատեմ մասնակիցներին, կան հիմնական մրցակիցներ, դա քաղաքացիական պայմանագիրն է եւ Հայաստան դաշինքը, բոլորն են ընդունում, հասկանալի որ սպարինգ պարտներները այս երկու ուժերն են, երկբևեռ ընտրական գործընթացի հետ գործ ունեն։ Այսինքն այրուծի բաժինը իմ կարծիքով ավելի քան 60-65%-ը կվերցնեն այս երկու ուժերը։ Ինչ համամասնությամբ դա այլ խոսակցության թեմա է, բայց 60-ից 65%-ը այս ուժերը կվերցնեն։ Մնացած այն ուժերը, ձեր նշած 2-3-ը, որոնք շանս ունեն անցնելու խորհրդարան, իրենք պաշտոնապես հայտարարել են, որ որևէ պարագայում չեն համագործակցի Նիկոլ Փաշինյանի հետ, այսինքն նրա հետ կոալիցիա չեն կազմի, նրա հետ չեն համագործակցի։ Ես ենթադրում եմ, որ այդ խոսքը իրենց համար հենց նենց ասված խոսք չէ եւ դա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը միայնակ է մնալու։ Կան ուժեր, որոնք սատարում են Նիկոլ Փաշինյանին, բայց հանդես են գալիս առանձին։ Սրանք այն արբանյակներն են, որոնք փորձում են սողոսկել խորհրդարան հետագայում Նիկոլ Փաշինյանի հետ կոալիցիա կազմելու համար։ Իրենց շանսերը ես շատ ցածր եմ գնահատում բոլոր այդ ուժերի, ովքեր որ խաղում են։ Մեկ այլ առանձնահատկություն կա, որ քանի որ լարված իրավիճակ է, շոկային իրավիճակ է Հայաստանում, շատերն են մտածում, որ հենց իրենք են փրկիչները եւ անկեղծորեն հավատում են, որ իրենք լուրջ ձայներ կստանան եւ մասնակցում են, հետո հավաքելու են 0.5-ից 1.5% ու գնան տուն, իրենց մասին մենք մոռանանք։ Մյուս առանձնահատկության մասին կուզենայի խոսել, որ Հայաստանը հիմա մի վիճակում է հայտնվել, երբ որ ոչ միայն ինքը արդեն Արցախի անվտանգության երաշխավորը չէ, ինչպես նախկինում, այլ ինքը իր անվտանգության երաշխավորը չէ։ Ռուսական գործոնը կտրուկ բարձրացել է այս մեր պարտության արդյունքում եւ ռուսական գործոնն է պատճառը, որ թուրքական ներխուժում չկա։ Եվ ռուսական գործոնի արդյունքում կանգնեցվեց պատերազմը, այլապես Նիկոլ Փաշինյանը մինչև Ստեփանակերտ կհանձներ, կպրծներ եւ կմտածեր, որ այդ խնդրից ազատվեցի, ինչպես որ իրենք տարիներ շարունակ քարոզում էին։ Հիմա այս պայմաններում ուշագրավ է, որ առնվազն 6-7 քաղաքական ուժ կա, որը պաշտոնապես հակառուսական քարոզ է տանում։ Այսինքն այդ ուժերը մասնակցում են Հայաստանում ընտրություններին եւ ակնկալում են որոշակի քվե։ Եվ շատ հետաքրքիր է, որ բոլոր ուժերը Նիկոլ Փաշինյանի հետ համագործակցել են եւ համագործակցում են կամ բացահայտ կամ անուղղակիորեն։ Այսինքն մենք տեսնում ենք այս ընտրություններում ուղղակի կամ անուղղակի ձևով Թուրքիայի ու Ադրբեջանի մասնակցությունը։ Այսպիսի բան չի եղել Հայաստանում։ Հայաստանը հիմա այնքան է թուլացել, որ այդ ուժերը մեր ճշնամական երկրները իրանք ազդեցություն ունեն։ Նույն գերիների վերադարձը դա ուղղակի միջամտություն է։ Ճիշտ է, կրկնեմ, շատ լավ է, որ վերադարձել են եւ լավ կլիներ, որ բոլորը վերադառնային։ Բայց այն ժամանակահատվածը, որ ընտրվել էր վերադարձի համար, եկավ այն պահին, երբ որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը անկում է ապրում։ Ընդ որում դա տեղի ունենում ամեն օր։ Օր-օրի վրա ինքը իջնում է իր կարգավիճակը, այսպես ասած, ժողովրդի սիրելի, եւ այդ պահին հենց հասնում է ադրբեջանական օգնությունը։ Սա էլ է մտածելու տեղիք տալիս եւ սա էլ պետք է հուշի մեր քաղաքացիներին, թե ինչպիսի շահեր են բախվում եւ Հայաստանը երբեք այսքան անտեր վիճակում չի եղել, որ բոլոր երկրների հատուկ ծառայությունների ներկայացուցիչները պարզապես վխտում են Հայաստանում, իրենք ուղղակիորեն մասնակցում են ընտրություններին, քաղաքական ուժերի են ուղղորդում, նույնիսկ անզեն աչքով տեսանելի է այդ հատուկ ծառայությունների եւ ազդեցության գործակալների աշխատանքը մեր երկրում եւ ներգրավվածությունը քաղաքական process-ում։ Սա շատ լուրջ մտահոգությունների տեղիք է տալիս։ 60-65% Հայաստան դաշինքն ու ԿՊ-ն միասին կհավաքեն, այդ համամասնությունը ըստ ձեզ որքանով Ես ասացի առնվազն այդքան տոկոս կտանեն, համամասնությունը թող ժողովուրդը որոշի, ես այսպես գնահատականներ չեմ ուզում տալ, բայց ես մի բան գիտեմ, որ եթե մեր հասարակությունը որոշի մահանալ, եթե մեր ժողովուրդը որոշի պետություն չունենալ, ուրեմն պետք է նպաստի Նիկոլ Փաշինյանի վերարտադրությանը։
Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Զրուցում էի Անդրանիկ Թևանյանի հետ, հաջողություն։